Չէ, դրա համար անհրաժեշտ է այլ հարցեր լուծել, որ դրա ժամանակը գա 1 տարի։ Շատ լավ։ Հիմա դրա ժամանակը չի։ Չէ, պարզ հաշվար կա, ես հիմա ոչ մի բան չեմ խեղաթյուրում։ Նախարար, ես իմ հարցը հնչեցնեմ, գնանք առաջ։ Գիտեք, որ հասարակության մեջ շատ է այն տեսակետը, որ հիմա այս բարեփոխումը վարանում ենք, ինչ որ մարդիկ, որ հիմա ծառայության մեջ են, չեն կարող օգտվել այս բարեփոխումից։ Մի երկու բառով սա էլ թվաբանությամբ բացատրեք ու անցնենք առաջ։ Հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, քանի որ մտահոգ քաղաքացիները շատ են այս մասով, ես ուզում եմ նշել, որ նախ սա գործընթաց է, որը երկար է պլանավորում։ Մենք 5 տարվա ընթացքում մեր կառավարության գործունեության պարտավորություն էինք ստանձնել, որ այս հարցին անդրադառնալու ենք, բայց սա կարող էր լինել այն պարագայում, եթե գլխավոր շտաբը տար համապատասխան եզրակացություն, այն է դրական եզրակացություն, որը կախված է մեր պայմանագրայինների եւ ժամկետայինների թվաքանակի հանրագումարից եւ դա հնարավոր էր անել միայն 2026 թվականի հունվարից սկսած։ Ուղղակի մենք չենք կարող ավելի վաղ դա անել, արդեն ուշ է նախ անելը, եւ երկրորդը տալ հետադարձ ուշ օրենքին, որ դա տարածվի մնացածի վրա, կարծում եմ, այստեղ որևէ անարդար բան չկա, մենք խոսում ենք հունվարի 1-ից ընդունվող օրենքի մասին, որը կտարածվի այդ օրից հետո ծառայության անցնողներին ու սա համարել հարց, որը պիտի դարձնենք հանրային մեծ քննարկման ու բոլորին զորացնենք, մենք չենք կարող ամբողջ բանակը զորացրել։ Շնորհակալություն, պարոն նախարար, հենց այդ հավաստիացումն էր, որ պետք է մեր հասարակությունը գիտակցի, որ զորակոչված է ծառայության մեջ է, ինքը չի կարող օգտվել, որտեղ դա անվտանգային խնդիր է եւ թվականակի համահարթեցման էությունը ըստ էության ինքը գտնվելու է իր խիստ տրամաբանության մեջ։ Առավել եւս, պարոն Քոչարյան, մենք արդեն ձեր օգնությամբ էական փոփոխություններ ենք արել գործող զինծառայողների արձակուրդների երթման արարողությունից հետո տրվող արձակուրդ դարձրել ենք 30 օր։ Դրան գումարած այդ մարդկանց դրական պահվածքի ծառայության բերումով կարող են լինել խրախուսական արձակուրդներ։ Նկատի ունեմ այնպես չի, որ գործող զինծառայողների համար որևէ դրական բան չենք արել։ Արել ենք ու կարծում եմ սա այն հնարավորն էր, որ կարող էինք անել, շնորհակալ եմ։ Շնորհակալություն, պարոն նախարար, հավաքից զեկուցումով ես հանդես գամ, բայց ինձ շատ բան չթողեցիք, ըստ էության դուք պատասխանեցիք հիմնական հարցերի այն շեշտադրումները, թվականակի, այս պահին անհրաժեշտության, նաև շահարկումներ կային, որ այս անում ենք, որովհետև նախընտրական բան կա չէ։ Սա անում ենք, որտեղ կառավարության ծրագրում բանակի հետ կապված կար նպատակներ եւ այսօր է այդ հնարավորությունը ձեռվել եւ այսօր պետք է անենք եւ հասարակության ընկալումները եւ ձգտումները, որ սա ունենանք, այնուամենայնիվ տվել է դրական լիցքեր։ Սա պահանջված բարեփոխում է եւ հաջորդում են բոլոր բարեփոխումների փաթեթին, որ այս տարիների ընթացքում մենք հերթականությամբ արել ենք։ Հիմա մոռացել ենք, թե ինչ ճանապարհ ենք անցել այդ ամբողջի մեջ, օրենսդրական բազան ստեղծելու, բանակի գրավությանը վերաբերող խնդիրների լուծումը, ամեն բյուջետային տարվա մեջ, երբ որ քննարկում ենք անում, երբ որ փակվում ենք, լիքը բաներ ենք խոսում, որը հարությունից գուցե փակված է լինում։ Ափսոս այս անգամ պարոն Աբրահամյանը չմասնակցեց, լավ կլիներ այդ թվականակի այն մասը, որ չեն կարողանում բացվել, այնտեղ հանգիստ կարանք խոսենք այդ մասին, բայց նախարարը ասաց, որ այդ թվականակի էլի խնդիր չէ, էլի կարանք փակվենք, էլի խոսենք եւ տեսնենք այդ լուծումները վերջին հաշվով մեզուր են տանում։ Ինչքան հասկացա, տարուկես հետո մենք կունենանք համահարթեցված, ծառայության ընթացք, որը որ կպահի ոչ միայն թվականակը, այլ նաև որակական ցուցանիշներն էլ կփոխի, որովհետև մենք հիմա այս բարեփոխումներից չեն կարող անջատենք սահմանապահ զորքերի արդեն գոյությունը։ Այնտեղ այստեղ զուգահեռ բան է գնում եւ բանակը դիտել որպես բան, ամեն տեղ դիրքապահ, բանակը նշվեց, որ ինքը պետք է այլ պատրաստության մակարդակի մեջ այնուամենայնիվ հայտնվի։ Ուստի ես առաջարկում եմ կողմ քվեարկենք այս նախաձեռնությանը կառավարության, նա մեծ կտա եւ դրական հույս, լիցք եւ նաեւ բանակին կբերի այն վիճակին, որ ավելի արագ տեմպերով մենք մարտունակության բարձրացման ծրագրերը կյանքի կկոչենք, պարոն նախարար։ Եվ ես կոչ եմ անում, որպեսզի կողմ քվեարկենք այս նախաձեռնությանը եւ հունվարի 1-ից մտնենք նոր փուլ։ Հերթագրում հարակից զեկուցող են խնդրում։
Արմեն Խաչատրյան, Տիգրան Աբրամյան, Աննա Գրիգորյան, խնդրեմ։ Շնորհակալություն Տիգրան Աբրամյանի կարծիքն եմ ուզում քիչ բարձրաբանել, որ ասում հանրության համար հաճելի նախագիծ է։ Պարոն Աբրամյան, այս process-ը նախատեսված է եղել 2021 թվականին կառավարության ծրագրով, որի մեջ հստակ նշված է, որ պարտադիր զինծառայության ժամկետը պետք է կրճատվի 21 թվականից, 21։ Եվ սա սովորական նախագիծ չէ այսօր Պաշտպանության նախարարությունը ներկայացնում, որովհետև որպեսզի հասնենք սրան, բազմաթիվ բարեփոխումներ են իրականացվել զինված ուժերում, որի արդյունքում հնարավոր է եղել ստանալ այս հաճելի նախագիծը։ Այո, հանրության համար պետք է հաճելի լինի, որ զինված ուժերում այնպիսի մեծ բարեփոխումներ են իրականացվել, որի արդյունքը արդեն հանդիսանում է պարտադիր զինվորական ծառայության կրճատելը։ Եվ պետք է ասեմ, որ այս նախագիծը նաև մի շարք երկրորդական արդյունքներ ունի, ազդեցություններ ունի։ Մենք բոլորս պետք է ուրախանանք, այդ թվում նաև դուք, պարոն Աբրամյան, որովհետև 6 ամիս կրճատելով մենք երիտասարդի կյանքին վերադարձնելով այդ 6 ամիսը, 6 ամիս շուտ այդ երիտասարդը ամուսնանալու է, 6 ամիս շուտ երեխա է ունենալու, 6 ամիս ավել ուսում է ստանալու, 6 ամիս շուտ հարկ է վճարելու եւ այլն, այսինքն մի շարք երկրորդական ազդեցություններ կան, որոնք որ հանրային գործունեության բոլոր բնագավառի վրա ազդող բաներ են սրանք։ Նախագիծը ողջունելի է, պարոն Պապիկյան, եւ ես նույնպես կոչ եմ անում իհարկե կողմ քննարկել։ Որոն Խաչատրյան, տրամաբանությամբ նրանք ընդհանրապես մի տարի դարձնենք, ավելի շուտ կփսակվեն, եթե դեմոգրաֆիական իհարկե գալու է, եթե խաղաղությունը իրականություն դարձա, եւ բանակի մերթվաբանությունը լուծեց այդ խնդիրը, իհարկե կմոտենանք նաեւ դրան։ Պարոն Աբրամյան, խնդրեմ։ Ճիշտն ասած ուրիշ կետից էի ուզում սկսեի խոսքս, բայց քանի պարոն Խաչատրյանը սկսեց այդ ուղղությամբ ասեմ, որ այդ հաճելի լինելու հետ կապված